Պետական պաշտոնական հաղորդագրություն չկա, Նիկոլը պետք է հեռանա եւ վերջ։ 37 թիվն է։ Ժողովրդի կողմից ընտրված քաղաքապետ է։ Էսի ջոկատայիններ են բերել, կարող է միջազգային ահաբեկիչ կձերբակալեն։ Այսօր ժողովրդավարություն է Հայաստանում։ Նիկոլը պետք է հեռանա։ Հարգելի հետևորդներ, ինչպես նկատում եք, շատ լարված է այստեղ իրավիճակը։ Գյումրեցիները պահանջում են, որ Ղուկասյանի փոխարեն արդարադատության առաջ կանգնի Նիկոլ Փաշինյանը։ Նրանք նշում են, որ ընտրված քաղաքապետի հետ նման կերպ վարվել իրավունք որևէ մեկը չունի։ Սանմաքրման աշխատանք իրականացնողներն էլ պնդում են, որ իրենց աշխատավարձերը 30%-ով ավելացրել է Ղուկասյանը և յուրաքանչյուրին մարդկային վերաբերմունք է ցուցաբերում։ Բոլորը պետք է, ինչպես Նիկոլն էր ասում, շրջապատել պետք է քաղաքապետարանը, որպեսզի Վարդան